կզեկուցեմ։ Մեծարգո վարչապետ, հարգելի գործընկերներ, կառավարության քննարկման եմ ներկայացնում առևտրի և ծառայությունների մասին օրենքում փոփոխություններ կատարելու մասին, վարչական իրավախախտումների վերաբերյալ օրենսգրքում փոփոխություններ և լրացումներ կատարելու մասին և շուկայի վերահսկողության մասին օրենքում լրացումներ և փոփոխություն կատարելու մասին օրենքների նախագծերի փաթեթը։ Նախագծերի մշակումը բխում է կառավարության 2021-2026 թվականների ծրագրից, որով որպես շրջակա միջավայրի ոլորտի առաջնահերթ ուղղություն ամրագրված է մեկանգամյա օգտագործման պոլիէթիլենային արտադրանքի գործածության աստիճանական կրճատումը և արգելումը։ Նախագծերի փաթեթով նախատեսվում է 2027 թվականի հունվարի 1-ից արգելել պոլիէթիլենային պարկերի և տոպրակների օտարումը, ինչպես նաև առկայությունը առևտրի օբյեկտներում, հանրային սննդի օբյեկտներում, շրջիկ առևտրի կետերում, տոնավաճառներում, մանրածախ առևտուր իրականացնելիս, բացառությամբ կրշափաթեթավորման և երկրորդային հումքից արտադրված աղբի համար նախատեսված պարկերի։ Արգելքը կտարածվի նաև 50 միկրոնից ավելի հաստություն ունեցող պոլիէթիլենային պարկերի և տոպրակների վրա, սա փաստացի գործող կարգավորումով։ Որպես այլընտրանք դիտարկվում են թղթից և կտորից պատրաստված բազմակի օգտագործման համար նախատեսված տոպրակները։ Արգելվում է նաև պլաստիկից կամ փրփրապլաստից պատրաստված մեկանգամյա օգտագործման տարաների և սպասքի առկայությունը կամ օտարումը նույն վայրերում։ Այստեղ ևս սահմանված է բացառություն կրշափաթեթավորման համար օգտագործվող կապարիչով պլաստիկից տարաների համար։ Որպես այլընտրանք դիտարկվում են թղթից և փայտանյութից պատրաստված սպասքը, ինչպես նաև թղթից կամ փայլաթիթեղից պատրաստված տարաները։ Սույն նախագծերով սահմանված արգելքները խախտող տնտեսվարողները կենթարկվեն վարչական պատասխանատվության, առաջին դեպքում նախազգուշացում, իսկ խախտումների կրկնության դեպքում կնշանակվի 100 հազարից մինչև 150 հազար դրամ տուգանք։ Հիշեցնեմ, պարոն վարչապետ, որ այս պահին գործող կարգավորումներով տուգանքը նախատեսվում էր 30 հազարից 100 հազար դրամ։ Վարչական իրավախախտումների վերահսկողությունը վերապահվելու է շուկայի վերահսկողության տեսչական և տեղական ինքնակառավարման մարմիններին համատեղ։ Մեկ անգամյա օգտագործման պլաստիկի սպառման սահմանափակումը Հայաստանում ոչ միայն բնապահպանական, այլև քաղաքական, տնտեսական և առողջապահական կարևոր նշանակություն ունի։ Այն համահունչ է նաև քիչ առաջ քննարկված առողջության համընդհանուր ապահովագրության մասին օրենքի նախագծի տրամաբանությանը, քանի որ այս նախագիծը կանխարգելելու է շնչառական հիվանդությունների և քաղցկեղի ռիսկը։ Մեկանգամյա պլաստիկ թափոնները համարվում են բնության աղտոտման հիմնական աղբյուրներից, նպաստում են միկրոպլաստիկի կուտակմանը, որը վտանգ է պատճառում թե կենսաբազմազանությանը և թե մարդու առողջությանը։ Այս ամենը ցույց է տալիս, որ շրջակա միջավայրի պահպանությունն ու հանրային առողջության պաշտպանությունը փոխկապակցված գործընթացներ են, և դրանց լուծումը պահանջում է համակարգային մոտեցում և հետևողական քաղաքականություն։ Հարգելի գործընկերներ, կարևոր եմ համարում նշել նաև, որ այս քայլը կներկայացնի Հայաստանը որպես պատասխանատու և կայուն զարգացման սկզբունքներին հավատարիմ պետություն, հանդիսանալով հզոր ազդակ միջազգային հանրությանը Հայաստանում անցկացվելիք COP17 միջազգային համաժողովի նախաշեմին։ Խնդրում եմ հավանության արժանացնել ներկայացված օրենսդրական նախագծի փաթեթը։ Մյուսը, երկուսն էլ։ Մյուսն էլ նոր քվեարկենք, շատ լավ։ Ներկայացնում եմ արտադրական կեղտաջրի նախնական մաքրմանը ներկայացվող պահանջները սահմանելու մասին կառավարության որոշման նախագիծը։ Նախագիծը մշակվել ի կատարումը կառավարության 2021-26 թվականների միջոցառումների ծրագրին, նախագծով սահմանվել են արտադրական կեղտաջրի նախնական մաքրման պահանջներ, որոնք լիովին համահունչ են ԵՄ դիրեկտիվներին և մասնավորապես համաձայն քաղաքային կեղտաջրի մաքրման մասին դիրեկտիվի արտադրական կեղտաջրերը, որոնք մտնում են ջրահեռացման համակարգեր և բնակավայրերի կեղտաջրի մաքրման կայաններ, պետք է ենթարկվեն այնպիսի նախնական մաքրման, որպեսզի առաջինը՝ չվնասվեն ջրահեռացման համակարգերը, կեղտաջրի մաքրման կայանները և հարակից սարքավորումները, և երկրորդ՝ չխոչընդոտեն կեղտաջրի մաքրման կայանի շահագործմանը և տիղմի մաքրմանը։ Համաձայն արդյունաբերական արտանետումների վերաբերյալ դիրեկտիվի, եթե արտադրական օբյեկտը կոլեկտորով է միանում քաղաքային մաքրման կայանին, անհրաժեշտ է նախնական մաքրում, եթե կեղտաջրերը կարող են վնասել կամ ծանրաբեռնել կայանը և եթե կան վտանգավոր նյութեր։ Նախագծով նախատեսվում են հետևյալ հիմնական դրույթները. Եթե արտադրական կեղտաջրի արտանետումն իրականացվում է կենտրոնացված ջրահեռացման համակարգով, ապա համակարգը պետք է ունենա բավարար թողունակություն և կեղտաջրի որակը պետք է համապատասխանի կեղտաջրի ջրահեռացման համակարգի արտանետման պահանջներին։ 2026 թվականի հուլիսի 1-ից չի թույլատրվելու արտադրական կեղտաջուր արտանետողներին վերոնշյալ պահանջներին չհամապատասխանող կեղտաջրերն առանց նախնական մաքրում իրականացնելու արտանետել կենտրոնացված ջրահեռացման համակարգ։ Նշեմ, որ արտադրական կեղտաջուր արտանետողները նախնական մաքրումը պետք է իրականացնեն տեղային մաքրման կառուցվածքներում իրենց միջոցներին հաշվին եւ տեղային մաքրման կառուցվածքների նախագծումը պետք է իրականացվի մասնագիտական կազմակերպությունների կողմից։ Նախագծի ընդունումը կօգնի ապահովել, որ արտադրական կեղտաջրերը համապատասխան ձևով մաքրվեն մինչև ջրահեռացման համակարգ արտանետվելը։ Դա կնպաստի ջրահեռացման համակարգերի և մաքրման կայանների պահպանությանը, դրանց արդյունավետ աշխատանքին, ինչպես նաև շրջակա միջավայրի պաշտպանությանը։ Շնորհակալություն։ Շատ լավ, շնորհակալ եմ, պարոն Մաթևոսյան։ Առաջինը պլաստիկի հետ կապված, ես ուզում եմ մենք այսօրվա ինձ արձանագրենք, թե ինչ ա պետք, որպեսզի 2026 թվականի դեկտեմբերի 30 կամ չէ, դեկտեմբերի վերջին կառավարության նիստում մենք չպարզենք, որ վայ, այդ սահմանված ժամկետը չի լինում, իրատեսական չի եւ եկեք հետաձգենք եւս ինչ որ մի ժամանակով։ Դրա համար պետք է, որ սա հիմա ասում ենք 2027 թվականի հունվարի 1-ից, այսօրվանից, երեկվանից պետք է ալներ, լավ, ենթադրենք երեկվանից, բայց այսօրվանից ամենօրյա ռեժիմով այդ թեմայով աշխատանք պիտի արվի։ Տնտեսվարողների հետ, նախ հանրային իրազեկման արշավներ պետք է տեղի ունենան եւ այլն եւ այդպես շարունակ։ Եթե անհրաժեշտ է, պետք է աջակցության ծրագրեր անենք տնտեսվարողների հետ, թե ոնց են պետք է բովանդակություն տանք, պետք է ծրագիր տանք իրանք, որովհետեւ այդ մարդիկ, մենք բոլորս սովորենք աշխատել, ապրել պլաստիկի հետ։ Հիմա մենք այս բաները չենք արձանագրում։ Արգելել պլաստիկը, մենք գիտենք ինչ պրոբլեմներ կան պլաստիկի հետ։ Արգելել պլաստիկը կամ նրա մի հատվածը նշանակում է մեր կյանքի մի հատվածը սենց կտրել եւ դնել մի կողմ։ Դա ցավոտ է, որովհետեւ հիմի ինչքան էլ մեր օրգանիզմի մաս չի, չնայած հիմա ցավոք նաև մեր օրգանիզմի մաս է, բայց պլաստիկը պոկել այդ ցավոտ պրոցես է։ Մեզ թվում է, թե ինչ է, դե կառավարության որոշում է, օրենք ընդունեցինք, վերջ, լուծվեց։ Ոչ, տենց չի։ Մենք պետքա ուղեկցենք ամբողջ պրոցեսը, հասկանանք մարդիկ ինչ պրոբլեմ են հետ են բախվում այս որոշման արդյունքում, այդ պրոբլեմի լուծման մեր ճանապարհը եւ ընկալումը որն է եւ այլն եւ այդպես շարունակ։ Երկրորդ հարցի հետ կապված, այսինքն ես ակնկալում եմ, որ առաջիկայում մենք նաև աշխատանքային քննարկումների ժամանակ դուք ներկայացնեք, թե մինչև 2027 թվականի հունվարի 1-ը մենք ինչ պլան ունենք այս որոշումը կյանքի կոչելու համար։ Երկրորդ, ընդհանուր առմամբ պարզ է, մենք էլի տրամաբանական է ինչ որ առումով, մենք տնտեսվարողներին ասում ենք, որ դուք պետք է ներդրումներ անեք, որպեսզի արտադրական կեղտաջրերը մաքրեք։ Բայց մենք դեռ մեր իրականության մեջ մի ուրիշ արձանագրում չենք արել, որ որևէ օգտագործված ջուր, որևէ օգտագործված ջուր առանց մաքրման բնություն պետքա չվերադառնա։ Որևէ ջուր օգտագործելուց հետո առանց մաքրման բնություն վերադարձնելը դա բնապահպանական աղետ է։ Հետևաբար մենք ամեն օր եւ ամեն ուր ապրում ենք բնապահպանական աղետի պայմաններում։ Չի կարելի ուղղակի որևէ ջուր օգտագործելուց հետո բնություն վերադարձնել առանց մաքրման։ Եվ իհարկե մենք ինչ որ ձևով, ինչ որ փաստաթղթերում սա գիտենք, բայց մենք իրականացման մեծ պրոբլեմներ ունենք։ Մասնավորապես այսօր ես նույնիսկ չգիտեմ, մեր մոտ ընդհանրապես բնակավայր կա, որ օգտագործված ջրերի մաքրման գործող նորմալ կայան ունի։ Ես խիստ կասկածում եմ, որ համենայն դեպս մենք այս թեմայով ռազմավարություն ունենք, համեցեք։ Պարոն վարչապետ, ունենք հայեցակարգ առհասարակ ջրային կառավարման, սա կարևորագույն հարցերից մեկն է։ Ընդ որում մենք բաժանել ենք երկու մասի հարցը, այն մաքրման կայանները, որոնք գտնվում են Սևանի ավազանում, որովհետև սա միայն շրջակա միջավայր վերադարձնելու հարց չի, նաև Սևանի վրա ազդեցության հարց է, որը ունի մեզ համար շատ ավելի բարձր նշանակություն։ եւ առաջնահերթորեն այն երեք կայանները, որոնք Մարտունիի, Գավառի եւ Վարդենիսի կայաններն են, քննարկում ենք, թե դրանք ինչպես պետք է բերել կենսաբանական մաքրման աստիճանի, որ կարողանանք չեզոքացնել։ Իհարկե խնդիրը շատ բարդ է, բայց ուզում եմ պարզաբանել մյուս կողմից, թե ինչով է բարդ։ Մենք պետք է աստիճանաբար խոսենք այն մասին, որ այն վճարումները, որ մենք կատարում ենք ջրամատակարարման եւ ջրահեռացման ծառայությունների դիմաց, իրենք վաղուց վերանայված չեն բովանդակությամբ եւ ի սկզբանե նաեւ նախատեսված չի եղել, որ մենք դրանով վճարում ենք նաեւ մաքրման ծառայությունների համար։ Մենք պետք է գանք այն եզրակացության, ինչպես դուք նշեցիք արդեն, որ չվճարելով մաքրման ծառայությունների դիմաց մենք ըստ էության չենք վճարում ավելի առողջ սնունդ օգտագործելու համար, որովհետև այդ չմաքրվող ջրերը հետո ոռոգման համակարգի միջոցով գնում են դեպի բուսաբուծություն, հետո տարբեր կերպ վերադառնում են դեպի մեր սննդի տարբեր բաղադրիչներ։ Հետո մենք դրա համար վճարում ենք արդեն առողջապահության համակարգում։ Եվ մենք, այո, ունենք այդպիսի հայեցակարգային քննարկում, մենք նաև այս տարվա ընթացքում ռազմավարության մանրամասն քննարկումներ ենք ունենալու եւ առաջարկելու ենք լուծումներ, որոնք լինելու են ծախսատար, բայց բովանդակային առումով հարցը կարգավորելու նպատակ ունեցող։ Շատ լավ։ Համեցեք։ Պարոն վարչապետ, ներողություն եմ հայցում, ես ժամը 14-ին պետք է նիստ սկսեմ, թույլ տվեք գնամ էլի։ Իհարկե, համեցեք։ Շնորհակալություն։ Համեցեք։ Կան այլ դիտարկումներ թեմայի հետ կապված։ Համեցեք, պարոն Հովհաննիսյան։ Շնորհակալություն, ես մի հարց ունեմ։ Խոսեցինք պլաստիկի մասին, մասնավորապես տարաների մասին։ Ուզում էի հարցնել, սա արդյոք վերաբերվելու է, օրինակ, պլաստիկից, օրինակ, սուրճի բաժակ կամ թան, չգիտեմ, տենց բաներ, որը մենք բնության մեջ լինելով որպես աղբ ոչ միայն տոպրակն ենք տեսնում, այլ նաև այդ տարաներն ենք տեսնում, որևէ ձև կարգավորելու կամ բան նպատակ հետապնդում է այս նախագիծը կամ դրա հետ կապված ինչ ենք մտածում։ Մերսի։ Հենց ամբողջ նպատակը այդ է, որ թանը խմենք գոնե թղթի բաժակով, որը ավելի շուտ է քայքայվում։ Չէ՞, պարոն Մաթևոսյան։ Շնորհակալություն, պարոն վարչապետ։ Բացառությունը կգործի կապարիչով պլաստիկից փակ տարաների համար եւ բացառությունը կգործի այն ապրանքատեսակների համար, որոնց քաշը չափելը, կշռելը հնարավոր է միայն փաթեթավորման ձևաչափով, օրինակ շաքարավազի օրինակը բերեմ։ Իսկ ձեր ասածը եթե վերաբերվում են շշերի, առանձին շշերին, ոչ թե առանձին բաժակներին, դրանք առանձին նախագծով ներկայացնելու են, որպեսզի ստանդարտները համապատասխանեն նորից ԵՄ դիրեկտիվներին։ Փակ շշային տարաների կապարիչների մասին է խոսքը։ Մենք բաժակները, սպասքը հանում ենք ամբողջը։ Իմիջիայլոց հիմա Եվրոպայում նաև Եվրամիության տարածքում արդեն ջուրն է թղթե շշերով։ Այսինքն նույնիսկ ապակե շշերով ջուրը նույնիսկ գնալով ավելի պակասում, էլ չեմ խոսում նո պլաստիկ շշերի մասին, որ էլի պատահում է, բայց հիմնականում արդեն գոնե միջոցառումների ժամանակ մենք տեսնում ենք, որ թղթի պակետներով, որը մենք գիտենք այդ պակետները, թղթի պակետները, որ կաթն է մեր մոտ այդ պակետների մեջ, բայց արդեն ջուրն են դրանց այդպիսի պակետներով օգտագործում։ Կափարիչը կան, որ կափարիչով չի, կան, որ բանի ճղելով բացվելու տարբերակով աշխատում կամ ինչ որ մի բան։ Համեցեք։ Այստեղ զուգահեռ, պարոն Խոջյան, երևի մենք պիտի ներմուծման ու արտադրության կարգավորումներն էլ համապատասխան, հակառակ դեպքում մենք կսկսենք դա գեներացնել, հետո տեսչական ռեսուրսով պայքարել դրա դեմ, որը անպայման լինելու է ոչ արդյունավետ։ Եթե սենց բան կա, այդ դեպքում մենք այսօրվանից որոշակի կոդեր սահմանին պիտի բան դնենք, ներմուծման արգելք, որ ստրես չլինի տնտեսության համար։ Ընդ որում այս խնդիրը արտադրության ու ներմուծման հատվածում իրա դեմ պայքարենք։ Կարծում եմ ինչ-որ միջոցառումների կարիք կա զուգահեռ անելու։ Պարոն Գրիգորյան, դուք նկարագրեցիք մի ուղղությունը այն նրա, ինչ որ ես ասում էի, որ պետք է ուղեկցել, որովհետև որոշումը ինքը սենց հիմա ասենք ճյուղավորված գնում եւ տարբեր խնդիրների է հանդիպում, պետք է այդ բոլոր խնդիրները գույքագրել եւ հասկանալ բոլորի համար լուծումներ առաջարկել։ Միտեղ պետք է արգելել, միտեղ պետք է խրախուսել, միտեղ պետք է քաջալերել։ Էդ է ճանապարհ, ուրիշ ճանապարհ չկա։ Բայց որ այս խնդիրը մեր երկրի համար վաղուց հասունացած է, դա մենք բոլորս տեսնում ենք նույնիսկ ցանկացած տեղ գնալով, ցանկացած տեղ գնալով, նույնիսկ մեքենայի պատուհանից է երևում, որ այդ պրոբլեմը արդեն էլ տեղ չկա, այնքան ահագնացող է։ Ջրերի հետ կապված էլ, այո, մենք պետք է մեր ռազմավարական արձանագրումը անենք, որ որևէ օգտագործված ջուր, որևէ տեղ, որևէ ձևով օգտագործված ջուր առանց մաքրման բնություն չպետք է վերադառնա, որովհետև դրա արդյունքում մենք վճարում ենք առողջապահությունում եւ շատ դեպքերում վճարում ենք, բայց արդյունք չենք ստանում, որովհետև արդեն ուշ է, պետք է այն սկզբից վճարած լինեինք շատ ավելի քիչ, բայց շատ ավելի արդյունավետ։ Խնդրեմ, կան այլ դիտարկումներ։ Չկան, ուրեմն ով։ Համեցեք։ Շնորհակալություն, պարոն վարչապետ։ Գտնում եմ առիթը։